Բարի գուն ձեզ։ Երեկ մի հատ տեսանյութ տեսա, որտեղ քաղաքացիները բողոքի ակցիա էին անում կառավարության շենքի դիմաց։ Այդտեղ հավաքված մարդիկ բողոքում էին, որ արդեն մոտ 6 տարի է, թե ինչքան իրանց հարցը չի լուծվել։ Ճիշտ է, Նիկոլի կառավարությունը խոսք էր տվել, որ պետք է այդ հարցը լուծվի, բայց այդպես էլ չի լուծվել։ Լրագրողը ասում է, փաստորեն ձեզ խաբել են, էլի, ու հարց է տալի, ասում է, դուք ձեզ խաբված չեք զգում։ Ասում է, դե հա, էլի, փաստացի ոնց որ տենց է դուրս գալիս։ Ասում է, իսկ վերջին ընտրություններին ում եք ընտրել, էլի Նիկոլին։ Ասում է, հա։ Ասում է, այդքան խաբելուց հետո նորից իրան եք ընտրում։ Դե ասում է, հույս ունեինք, որ պետք է այդ հարցը լուծվեր։ Ասում է, լավ, հիմա փաստացի տեսնում եք, որ մի քանի անգամ ընտրել եք ու ձեր հարցը չի լուծվել այդպես էլ։ Անընդհատ խաբում են։ Հիմա որ նոր ընտրություններ լինի, էլի գնալու եք Նիկոլին ընտրեք։ Ասում է, հա, բա էլ ում պետք է գնանք ընտրենք։ Փաստացի, դուք ընդունում եք, որ ձեզ օլուխի տեղ են դնում, ամեն անգամ խաբում են, բայց դուք շարունակում եք գնալ ու իրանց ընտրել։ Հեսա մի հատ բառ կասեմ, իով ա սկսվում, չնայած ձեր տեսակի համար խորթ է այդ բառը, բայց դե մարդ ես, կարող է լսած լինեք։ Կոչվում է ինքնասիրություն։ Այ որ դրանից ունենայիք, թույլ չէիք տա ձեզ մի քանի անգամ խաբել, հələ այդքանից հետո այդ խաբողին նորից գնալ ընտրել։ Այսքանից հետո, որ ձեզ զոմբի կամ ժեխ են ասում, արա չգիտես ոնց, այդ ինքնասիրությունը երևի դիվանի տակից բանից հանում գտնում եք ու վիրավորվում եք դրանից։ Դե հիմա այսքանից հետո ինքներդ ձեր բնութագիրը փորձեք տալ։